Ինչ չեն ծառեր կծում։ 4 ծառեր են կծում։ Եվ ի՞նչ նպատակ։ Սանիտարական մաքրումն են կատարում։ Զովորական սանիտարական մաքրում։ Ինչքան ծառա նախատեսված կտրել։ Ժամկետով, մինչև ամսա վերջ։ Եվ քանի հատ։ Հատ գրած 4, միայն 4 էր հանում ենք արանքից։ Մաքրում ենք անտառը։ Տարածքի մաքրում թեքված ծառերը, բարձր ծառերը խորքային հետումներ են քանում։ Ուրիշ ոչինչ, տարածքի մաքրում։ Շատ լավ։ Ում կողմից է հրահանգը տրվել, ով է տեղյակ։ Սրան տեղյակը քաղաքապետարանի թույլտվությունն է, քաղաքապետարանն է տեղյակ թույլտվությունն է մեր տնտեսության ղեկավարի հրամանով, հրամանի հիմա վրա։ Քանի օր է որ կատարվում է եւ ինչքան է տևելու, քանի ծառ է կտրվելու։ Քանի ծառ մենք չենք կարող ասել, ինչքան որ տարածքում կտրվել թեքված ծառեր կան, ոչ պիտանի ծառեր կան, դիետվի, չգիտեմ ինչքան, քանակը չեմ կարող ասել։ Բայց շարունակվի երևի մինչև ամսի փոս։ Իսկ բնակիչների անհանգստությանը ինչ կարող եք ասել։ Ինչի տեսակետից։ Որ անհանգստանում են, ասում են ծառերը կտրում, տանում են բներով, բնապահպանական առումով սխալ բան է կատարվում։ Դա բնապահպանության խախտում չի։ Մենք տարածենք սա զբոսայգիա, ոչ թե անտառ, մենք որ թողնենք ամեն ծառ թուփ մնա։ Սանիտարական մաքրում ասեմ։ Այսինքն առողջ ծառերին ծեր։ Առողջ ծառերին մենք չենք կպնում։ Որոնք որ խանգարում են ճանապարհներին, թեքված են, չորացած ծառերը, ընկած ծառեր ունենք, դրանք ենք վերացնում։ Լավ։ Առաջիկա օրերին այսքան էլ շարունակվելու է։ Շարունակվելու է, մինչև ամսի 10-ը երևի։ Շատ լավ։ Եվ քանի տարին մեկ ասա կատարվում։ Սա կատարվում է մի 4-5 տարին մեկ։ Մենք 5 տարի շուրջ այտենց միջոցառում չենք ձեռնարկել, այս տարի 5-րդ տարին արդեն։ Մենք ունենք որոշում, մեր բանվորներին ենք հատկացնում։ Կտրված ծառերը հատկացնում ենք որպես օգնություն մեր բանվորներին։ Իսկ այլ ընտանիքների, ովքեր կարիք ունեն ձմռանը փայտ վառելու, չէ՞։ Առայժմ ոչ մեկը չի դիմել, ոչինչ չեմ կարող ասել դրա մասին։